gietemi ezt a nekem jelkutári jelkutári návat, hogy csak itt dokonzkodnak a pénzt. Van karen. Van voltam arta hanumére másna vratés, jövrásakán tesszakán mit csinálsz? Arta hanumére. Անկարան, այսօր լրանում է վարչապետի պաշտոնաբարման 100-երորդ օրը, ինչ է կարծում, հաջողվեց իրաք գործել այն խոստումները, որը տվեց պարոն Կարապետյանը մասնավորապես ազատ հավասար պայմաններ գործարարության համար։ Եվ դա ոչ միայն ես կարող եմ դարձնել, այլ նաև մասնավոր հատված արդեն արձանագրում, որ լուր դրական փոփոխություններ կա։ Այդ դեպքում ինչու նոր խաղացողներ չկան շուկայում, հին օլիգարխներն են, հին մոնոպոլիստներն են։ Ինչու եք տենց վստահաբար շեշտում, որ նոր խաղացողներ չկան։ Կան նոր ներդրողներ կան, նոր բանակցություններ իրականացնում։ Կարող եք կոնկրետ անուններ ասել, պարոն նախարար։ Միջև ներդրողներ չիրականացնեն, վերջացնեն, անունները հնչեցնեն։ Պարոն Կարեն, տարին ինչ եք կարծում, ինչ տնտեսական ցուցանիշով կփակենք, օրինակ առաջին 10-11 ամիսը 0.6% ընդամենը տնտեսական ակտիվության ցուցանիշը, հնարավոր է անկում ունենանք այս տարի կամ 0-ին մոտ իրավիճակ։ Ձեր կանխատեսումը արդյունքները կլինեն դրական, ես կարող եմ արձանագրել, որ աճ ունենք ու բավականաչափ աճ ունենք արդյունաբերության ոլորտում, մոտավորապես 6-7% աճ կարձանագրենք արդյունաբերության ոլորտում, աճ կարձանագրենք ծառայությունների ոլորտում, աճ ունենք արտադրման ոլորտում։ Իսկ ողջ տնտեսությունը 2-2% նորից կլինի դրական։